Ինչպես ավելի վաղ հայտնել են գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինե Ալեքսանյանի հարսանիքներ օրերս։ Գավորն ու գավորկինը եղել են դաշիր ընկերությունների ղեկավար Սամվել Կարապետյանն ու կինը։ Ճող հարսանիքին ներկա եղել ռուսական շոու բիզնեսի աստղեր Ֆիլիպ Կերկորովը, Անի Լորակը եւ Սոսո Պավելաշվիլին։ Ռուս աստղերին հաջորդել են հայ հայտնիների կատարումները՝ Թաթա, Արմենչիկ, Սպիտակցի Հայկո, Արամե, Սարոթով Մասյան, Միրհան Ծառուկյան, Մարտին Մկրտչյան, իսկ հարսի պարի ժամանակ երգել է Ռիփսիմե Հակոբյանը։ Հարսանիքը տեղի է ունեցել Դվինում։ Հարսանիքն ավարտվել է կես գիշերն անց։ Լուսինե Ալեքսանյանն Instagram-ի էջում շնորհակալություն է հայտնել Սամվել Կարապետյանի տիկնոջը, նրան բնութագրելով որպես աշխարհի ամենալավ քավորկին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։